Մարությանը ընդամենը անց քաղաքապետի թեկնածու էր, ով մասնակցել եւ հաղթել էր կոնկրետ քաղաքական թիմի կողմից։ Մի կողմից ասում եմ, որ ես դրել եմ թեկնածություն, որ ընդդիմադիր ձայները փոշիացնեմ կամ ընդդիմադիր ձայները հավաքեմ։ Մյուս կողմից ասում եմ, որ նա իշխանական թեկնածու է, որի տրամաբանության մեջ ենթադրում եմ, որ իշխանությունների աջակիցների ձայները պետք է հավաքալու։ Տրվում են շինդուլտվություններ, որոնք տվյալ հատվածի ենթակառուցվածքի թողունակությունը պարզապես հաշվի չեն առնում։ Բարի երեկո, Մեծահաբի եթերում է Ձարենանը, ես Արտուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ Երևանի ավական ու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաշակյանի հետ, բարի երեկո, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Խաշակյան, խոսենք այսպես, հա, սեպտեմբերին քաղաքապետի ընտրություններից։ Նայեք, երկրում այսպես ծայրահեղ ծանր վիճակ է, Արցախը արդեն 7 ամիս շրջափակման մեջ, սովից պատտված ժողովուրդ, սահմանային լարվածություն, զոհեր եւ այլն եւ այլն, արդյոք մեզ այս պահին պետք է քաղաքապետի ընտրություններ։ Երկրում ծայրահեղ վիճակ է ստեղծվել, որովհետեւ 3 տասնամյակ շարունակ այն մարդիկ, ովքեր պետք է զբաղվեին իրենց գործով, պատշաճ զբաղվեին եւ լուծեին այն խնդիրները, որոնք ուներ մեր պետությունը, դա պատշաճ կերպով չեն իրականացրել։ Եվ ես 6 տարի շարունակ աշխատել եմ որպես ավագան ու անդամ եւ մշտապես փորձել եմ այդ իմ վրա դրված պարտավորությունը, քաղաքացիների կողմից դրված պարտավորությունը պատշաճ կատարել։ Եվ Հայաստանի յուրաքանչյուր համայնքում 5 տարին 1 ընտրություններ են, դրանով պայմանավորված են լինում նաեւ այդ համայնքի խնդիրները, նաեւ կապված տարբեր ռազմական իրադրությունների հետ յուրաքանչյուր համայնքի ղեկավար հանդիսանում է տվյալ համայնքի քաղաքապաշտպանության պետը, եւ այդ 5 տարին 1 տեղի ունեցող ընտրություններում համայնքը պետք է ընտրի այդ մարդուն, ով պետք է զբաղվի այդ խնդիրներով։ Ուստի ինչպիսի իրավիճակ էլ լինի, երկրի ներքին կյանքը շարունակվում է, եւ յուրաքանչյուր դիրքում գտնվող մարդ պետք է լավագույնս իր գործառույթը իրականացնի։ Facebook-ում, չգիտեմ, ինչ որ բաներ թերթել, նյութեր տարածվել եւ այլն, դա եւս զբաղմունք է, բայց այն մարդիկ, ովքեր ունեն հանրային պարտավորություն կոնկրետ գործով զբաղվելու, լինի դա համայնքային, թե պետական, պետք է շարունակեն իրենց գործողությունները իրականացնել։ Ես այս հարցին նայեմ այս տրամաբանության մեջ եւ սեպտեմբերի 17-ին կայանալիք ընտրություններում, որում ես քաղաքապետի թեկնածու եմ, մոտենում եմ ամենաբարձր պատասխանատվությամբ, որովհետեւ եթե ինձ այս դիրքում պարտավորված եմ զգում որևէ խնդիր լուծելու, երկրի արտաքին մարտահրավերներով հանդերձ, ամեն ինչով հանդերձ, ես պարտավոր եմ մեր քաղաքացու հոգսերը տվյալ իրավիճակում որքան հնարավոր է լուծեմ։ Պարոն Խաշակյան, նայեք, 5 տարի, 6 տարի, հա, ասեցիք ավականու անդամ եք, 5 տարվա մեջ, հա, որևէ ինչ որ դրական փոփոխություններ քաղաքի վերաբերող եղել է։ Դրական փոփոխություններ շատ են եղել, այլ բան է, որ դրա տեմպերը բավարար չեն, եւ այս 5 տարվա մեջ շատ խնդիրներ, որոնք հիմա նոր փորձում են լուծումներ ստանալ, պետք է արդեն իսկ լուծված լինեին, այսինքն այդ փոփոխությունները եղել են։ Հիմա երբ մենք խոսում ենք տրանսպորտային համակարգի մասին, 18 թվականին ես ունեի համոզմունք, որ մինչև 2 տարվի ժամանակահատվածում հնարավոր է տրանսպորտային ռեֆորմը ամբողջությամբ ավարտել, այսինքն մենք 20 թվի դրությամբ պետք է ունենայինք ավարտուն նոր տրանսպորտային համակարգ, բայց կար այլ մոտեցում, որը քննադատվում էր մեր կողմից, ձեռք էին բերվում միկրոավտոբուսներ, գազելներ կասկածելի գործարքներով, 5 գծերն էին շահագործվում, փոխանակ նորերը ներդրվեին։ Հիմա սայլը տեղից շարժվել է, բայց արդեն 5 տարին անցավ եւ կարող ենք արձանագրել, որ այդ տեմպերը շատ դանդաղ էին։ Ուստի փոփոխություններ կային, բայց դանդաղ, իսկ ինչ որ արծեր ընդհանրապես չեն լուծվել։ Նայեք, Հայկ Մարությանի ժամանակ օրինակ դուք ընդդիմադիր ավական ու անդամ էիք եւ կարողանում եք հարցերը, հա, վերհանել։ Հիմա կարծես մի քանի ամիս պարոն Ավինյանը եկավ եւ քաղաքապետարան, այսպես ասած, դարձել է փոխ քաղաքապետարան։
Եվ դու կարծես պարոն Ավինյանի հետ ավելի հա կարողացաք լեզու գտնել եւ կարծես պաշտպանում եք նրան որպես փոխքաղաքապետի պաշտոնում։ Օրինակ պարոն Ավինյանը եւ Հայկ Մարությանը իրարից ինչով են տարբերվում։ Ես ձեր նախորդ հարցին պատասխանելով ասացի օրինակ նոր միկրոավտոբուսների գնման մասին կամ ընդհանրապես անգամ այդ ժոնգտոնգերը երբ գնվեցին 3 տարի առաջ ներեին դրվում 5 գծերի մեջ։ Ես դրանք անդադ քննադատում եմ, որովհետև դա նշանակում է, որ մենք չենք բարեփոխում տրանսպորտային համակարգը։ Ես 3 տարի անդադար դա քննադատել եմ։ Օրինակ, որը մեկը պատասխանատվության ենթարկվեց, այն ինչ որ ոչ ցավոք սրտի եւ կարծում եմ նաեւ քաղաքական պատասխանատվության հարցեր կա։ Հիմա գիտեք, դուք ասում եք, պարոն Ավինյանը եկավ, ինչ որ բան փոխվեց, բայց այս 5 տարվա գործունեության պատասխանատուն որպես այդմիսի Հայկ Մարությանը չէր, որովհետև Մարությանը ընդամենը անց քաղաքապետի թեկնածու էր, ով մասնակցել եւ հաղթել էր կոնկրետ քաղաքական թիմի կողմից եւ հաջողություններն էին այդ քաղաքական թիմինը, ձախողումներն էլ։ Ոստի այս առումով քաղաքացիները իրենց գնահատականը կտան սեպտեմբերի 17-ին, երբ Դավիթ Խաժակյանը քննադատում էր այս կամ այն սխալ քայլը եւ իշխանությունը դա իրականացնում էր կամ կեսից մտափոխվեց, սկսեց ճիշտ քայլ իրականացնել, ում պետք է քվեն տալ։ Դա սեպտեմբերի 17-ին կտեսնենք։ Բայց ուզում եմ ասել, որ չկա որևէ հարց, որը ես այն ժամանակ քննադատում էի, հիմա ասում եմ հակառակը։ Եթե փոխվել է մի բան դեպի դրականը, ես գնահատում եմ դրա դրական փոփոխությունը։ Ընդ որում դրանով ոչ թե ցանկություն ունեմ գովաբանելու իշխանությանը ամենևին, այլ նաև այդտեղ ընդգծելու մեր կատարած աշխատանքը, որովհետև եթե հիմա կամազները փչացել են եւ քաղաքը կրկին աղբի ճգնաժամի մեջ է հայտնվել կիսատ թողած բարեփոխումից հետո, դրա մասին պետք է արձանագրել, որ անդիմությունը խոսել եւ արձանագրել էր սա եւ ասել էր, որ սա սխալ ճանապարհով է ընթանում, բայց եթե մի բան դեպի դրականն է փոխվել, ինչպես օրինակ բյուջեի կառավարումը, մենք մի քանի տարի շարունակ ունեցել ենք բյուջեի էական թերակատարում 65%, 70%, 2022 թվին, որի ժամանակահատվածում իդեպ մեծամասամբ պարոն Ավինյանը անգամ քաղաքապետ անում էլ չէր, այդ ժամանակահատվածի համար մենք ունեցանք փաստացի 90% եւ ավել կատարում բյուջեի, այսինքն հավաքագրված միջոցները նորմալ կերպով, այլ բանը աշխատանքը որակյալ էր, թե որակյալ չէր, բայց գոնե բյուջեն իրականացվեց, ծրագրերը իրականացվեցին, եւ ես դա դրական գնահատեցի, ինչու, որովհետեւ 65%-անոց կատարողականը խիստ քննադատել էի։ Ինձ կարող են մեղադրել միայն այն դեպքում, եթե լինի այդքան ցածր 70-60% կատարողական, եւ ես դրան դրական վերաբերվում եմ։ Այդ ժամանակ կարելի ասել, որ ես սուբյեկտիվ եմ մոտենում։ Նայեք, երբ որ մենք անընդհատ քաղաքից ենք խոսում, պարզվում է, որ քաղաքը աղբի եւ տրանսպորտի միակ խնդիր ունի, հա։ Այսինքն դրանից այն կողմ կարծես որևէ բան չի քննարկվում։ Դա նշանակում է, որ այն խնդիրը, որ մենք ունենք 5 տարի առաջ, կրկին նույն խնդրի առաջ ենք կանգնել, իսկ դա նշանակում է, որ մենք խնդիրը այն ժամանակ պատշաճ կերպով չենք լուծել։ Այն ժամանակ ես երկու հարց էի բարձրաձայնում։ Մեկը մրցակցությունը, որը պետք է լինի քաղաքի աղբանության հարցում, այն ժամանակ էլ էր մի կազմակերպություն, հիմա էլ է մեկը, այն ժամանակ մասնավոր էր, հիմա համայնքային։ Ես ասում եմ, պետք է լինի մրցակցություն առաջին հերթին, եւ երկրորդ հերթին լուծվեն այն խնդիրները, որոնց փաստացի բախվել էր սանիտեկը։ Մենք կարող ենք սանիտեկին անխնա քննադատել, նրա հետ պայմանագիրը խզել, բայց պետք է հասկանայինք, ինչու իր մոտ առաջացան այդ խնդիրները։ Իսկ պատճառներից մեկը դա նաև նոր աղբավայրի կառուցումն է։ Մի ծրագիր, որը առկա է 16-17 թվականներից, որը թվում էր, թե 18 թվականից ոչինչ չի խանգարում, որ պետք է իրականացվեր, բայց մրցույթը կայացավ, հաղթողը եղավ, բայց այդպես էլ մրցույթը չշնորվեց եւ այս փոփոխությունը մնաց կիսատ։ Հիմա մարդիկ ունեն հնարավորություն լսելու բոլոր տեխնացուներին եւ հետևած լինելով մեր գործունեությանը, որ մենք բարձաձայնել ենք, ասել ենք այս հարցը պետք է լուծվի, ինչու եք դանդաղացնում, հարցեր առաջարկներ ենք ներկայացրել, տան մեզ հնարավորություն մենք ինքնուրույն դա անելու, որովհետև մինչ այս մեր գործառույթը ավելի շատ վերահսկողական է եղել առաջարկներ ներկայացնելու, եւ մենք գործադիր հնարավորություններ չենք ունեցել։ Պարոն Խաշակյան, նայեք,
Կարծես քարոզարշավ այսպես ամիսներ առաջվանից ինչ որ սկսել են, հատկապես Ավինյանի պահով եմ ասում, եւ արդյոք այս ամեն ինչը օրենքի խախտում չի, եւ նաեւ տեսնում եմ, որ դուք եք նաեւ հա տեսանյութերով հանդերս գալիս, դա չհամարենք, հա, քարոզարշավ ինչ որ մաս, բայց այնուամենայնիվ Էդմոն Մարուկյանը նկատեցի նախորդ օրը, որ ձեր տեսանյութերով կիսվել էր, մարդիկ բողոքում են եւ ասում են, որ դուք սովորական օգտատեր չեք, պաշտոն եք զբաղեցնում։ Եթե այս ամեն ինչը լիներ հենց նախկինների օրոք, մենք ես ու դու ինչ կանայինք։ Մենք կկարդայինք ընտրական օրենսգիրքը, որում հայատար սև սպիտակի վրա գրված է, որ նախընտրական փուլից առաջ քարոզչություն իրականացնելը արգելված չէ։ Այսինքն ոչ թե չի արգելվում, պարզապես արգելք չկա, այլ հստակ գրված է, որ դա արգելված չէ։ Եվ ինձ համար, որպես քաղաքականությամբ զբաղվող մարդու, ով համարում է, որ քաղաքի ավականին քաղաքական մարմին է, ի տարբերություն այն մարդկանց, որոնք մտածում են, որ ուղղակի քաղաքի ավականին դա միայն վարչարական գործառույթ է իրականացնում, քաղաքական մարմնի ներկայացուցիչ լինելով, ես համարում եմ, որ 18 թվականի սեպտեմբերից, երբ տեղի ունեցան ընտրությունները, սկսվեց մեր հաջորդ քարոզարշավը, եւ իմ անդադար ակտիվությունը պայմանավորված էր ոչ միայն քաղաքի խնդիրները լուծելով եւ լուսաբանելով, այլեւ հաջորդ ընտրություններին մարդկանցից եւս վստահության քվե հայցելով։ Այլ բան է, թե ում մոտ ինչ բնույթ է դա կրում։ Օրինակ, ունենք տեխնացու, որ ամբողջ քաղաքով մեկ մի ամիս առաջ իր պաստառները կախել էր, չէ՞, եւ դա ոչ մեկի համար հարց չէր առաջացնում, այլ դու քարոզարշավ եք անում, թե չէ։ Ես նախընտրում եմ իմ վաղաժամ քարոզարշավը բովանդակային իրականացնել, որովհետեւ 6 տարվա մեջ ես հանգել եմ նրան, որ համատիրությունները չեն կարողացել բազմաբնակարան շենքերի խնդիրները լուծել, ուստի պետք է վերացնել համատիրությունները եւ բազմաբնակարան շենքի պահպանման պարտավորությունը ուղիղ դնել քաղաքապետարանի վրա։ Դա իմ 6-ամյա գործունեության եզրահանգումն է, որը ես ձևակերպել եմ, ներկայացրել եմ հանրությանը եւ որը դառնալու է իմ նախընտրական ծրագրի մաս։ Այս իմաստով գործընթացը քաղաքական է եւ ես այդ մասով խնդիր չեմ տեսնում, ընդ որում այստեղ էլ եմ ասում, իշխանության հարցը չէ, բոլոր տեխնացուները ընդդիմադիր այս կամ այն կերպ իրենց գործունեությունը քարոզչական իրականացնում են։ Դուք որպես քաղաքապետի տեխնացու, հա, ինչքանով շանսեր ունեք հաղթելու։ Մեր շանսերը կգնահատեն սեպտեմբերի 17-ին բնակիչները եւ ըստ այդմ կձևավորվի նաեւ քաղաքային իշխանությունը։ Ես ունեմ կազմելու եք։ Ես ունեմ ներքին քաղաքական համոզմունք, որ մեծամասնություն չի ձևավորվելու, բայց քանի որ կան մասնակցող նորահայտ ուժեր, շատ դժվար է գնահատել ինչպիսի արդյունք կլինի եւ ինչ հնարավորություններ կլինեն փոխադարձ համագործակցությունների, երբ այդ օրը գա եւ ուժերը խմբակցությունների տեսքով ներկայացված լինեն, այդ ժամանակ կքննարկենք այդ հարցը։ Նաեւ ասում են, որ դուք տեխնացություն դրել եք, որպեսզի օգնեք Ավինյանին։ Ինչքանով է ճիշտ։ Երկու բան են ասում, հա, դա էլ է հետաքրքիր։ Մի կողմից ասում են, որ ես դրել եմ տեխնացություն, որ ընդդիմադիր ձայները փոշիացնեմ կամ ընդդիմադիր ձայները հավաքեմ։ Մյուս կողմից ասում են, որ նա իշխանական տեխնացու է, որի տրամաբանության մեջ ենթադրվում է, որ իշխանական իշխանություններին աջակիցների ձայները պետք է հավաքագրեմ։ Սրանք երկու տարբեր հակասող կարծիքներ, տեսակետներ են։ Իրականությունն այն է, որ ես առաջադրվել եմ երևանցիների համար, երևանցիների խնդիրները լուծելու համար։ 2017 թվականին, երբ մենք ելքդաշինքով մասնակցում էինք ընտրություններին եւ ես ընտրվեցի խմբակցության ղեկավար, այդ ժամանակահատվածում մենք նորմալ աշխատանք տարանք 3 դաշինքի ուժերով հանդերց, եւ այդ ժամանակահատվածում գործող դերակատարները մեծամասամբ երևի ներգրավված են ելքդաշինքում։ Այսինքն ես այն ժամանակահատվածից եմ ներգրավված եղել, որ որևէ մեկի հետ ասոցացվածություն կամ կապ պարզապես հնարավոր չէ տեսնել, այսինքն ես ինչ պետք է անեի, չմասնակցեի այս ընտրություններին։ Ես դա բացառում եմ, որովհետև այն փորձառությունը, որը կուտակվել է, ես պատրաստ եմ շարունակելու ծառայեցնել քաղաքի համար։ Օրինակ Մանե Թանդիլյան առաջարկեց, որ պետք է ճոպանուղուց սկսել Ավինյանը մետրո կառուցելուց, եւ այդ մետրոն կարծես այսպես դարձել է ցանկացած մեկի լոզունգը, հա, կարծես ուտեղ ազատ ամնու, որովհետեւ այդպես էլ չենք հասկանում ինչպես է ստացվել մետրո կառուցելը։ Դուք ինչ եք խոստացել։
եւ խոստանալու։ Ես կարծում եմ, որ Երևան քաղաքի նման խնդիրներով տեխնացուները քաղաքապետի պետք է առաջին հերթին անդրադառնան մարդկանց առաջնային հուզող խնդիրներին, հետո ներկայացնեն ճակերտավոր մեգանախագծերը, բայց յուրաքանչյուրի իրավունքն է, ով ինչ ուզում է թող առաջարկի։ Երբ ես ասում եմ, որ A համատիրությունները պետք է վերածվեն եւ B քաղաքը բեռնաթափվի, ես այստեղ տեսնում եմ երկու կոնկրետ խնդիր եւ այդ խնդիրների լուծման ճանապարհները։ Ձեր նշած ծրագրերից որևէ մեկը ավելի, իմ կարծիքով, ավելի արդյունավետ չէ նույն ծանրաբեռնվածության քաղաքի խնդիրը լուծելու համար, քան այն, ինչ ես առաջարկում եմ։ Քաղաք, այո, պետք է ունենա ճոպանուղի, այո, պետք է մետրոյի ցանցը ընդլայնվի, բայց ես ներգրաված լինելով քաղաքային իշխանության մեջ եւ բյուջեն լավ տիրապետելով, ես հասկանում եմ, որ այն միջոցները, որ մենք ունենք, այնպես արդյունավետ պետք է կարողանանք ծախսել, որ խնդիրների լուծումը ավելի մեծ էֆեկտ ստանա։ Աչափնյակի կայարանը ընդհանրապես մետրոյի ընդլայնման իմաստով կարևոր նախագիծ է, բայց ես գիտեմ հոսքերի ուսումնասիրությունը, թե որքան ուղևորա հոսք է ակնկալվում, որ մետրոյի տվյալ հատվածում Թումոյի մոտ կանգառը պետք է ներգրավի։ Եվ վստահեցնում եմ ձեզ, այդ հոսքը, եթե մենք համեմատենք նոր տրանսպորտային համակարգներ դնելու անհրաժեշտության հետ, անզեն աչքով էլ կընտրենք նոր տրանսպորտային համակարգը։ Միշտ էլ կարելի է ասել, դե մենք բոլորը իրար հետ կիրականացնենք, բայց հասկանում ենք, որ ֆինանսական միջոցները սահմանափակ են։ Ճոպանուղու հետ կապված ես հետևյալ կարծիքն ունեմ։ Ճոպանուղին քաղաքում օգտագործվում է այն հատվածներում, որոնք ունեն դժվար հասանելիություն, ասենք խորհրդային միության ժամանակ, ինչու էր դա Նորք Մարաշ հասնում, որովհետև Նորք Մարաշը իր ճանապարհային ցանցի կառուցվածքի առումով ավելի դժվար էր քաղաքի կենտրոնին միանում եւ գործում էր ճոպանուղին։ Ամբողջ քաղաքը ճոպանուղով ծածկելը կարող է լինել նախընտրական խոստում, բայց այդպիսի մայրաքաղաք, մայրաքաղաքական քաղաքներ այլ, բայց մայրաքաղաք, որտեղ տրանսպորտային համակարգի հենքը ճոպանուղին է, դուք չեք գտնի։ Իսկ ճոպանուղու օգտագործման հետ կապված եղել եւ քննարկվել է նախագիծ շրջանայինի հատվածից դեպի Նոր-Նորք բարձրացող հատվածում ճոպանուղի կառուցելը, որը նաեւ պետք է այլ ընտրանք ստեղծեր միասնական պողոտան բեռնաթափելու համար, ես այդ նախագիծը ամբողջությամբ ընկալում եմ եւ յուրաքանչյուր ներդնող կամ նման խոստում ներկայացնող ես պատրաստ կլինեմ նրանց հետ աշխատել, աջակցել, որ այդ ծրագիրը կյանքի կոչվի։ Նաև կուզենայի խոսել շինարարությունների հետ կապված, որտեղ վերջի շրջանում այսպես քաղաքը, հա, կարծես խեղդամահ է լինում, հա, նոր շինություններով եւ այդ շինության թույլտվությունները, հա, վերջին տարիների հետ կապված ավելի շատ ում օրոք եղավ։ Վերջին 5 տարիներին ընդհանրապես մեծ քաղաքի շինթույլտվություններ են տրվել եւ մենք ամեն անգամ ասել ենք, որ այս խիտ կառուցապատումը, ղեր կառուցապատումը քաղաքի խնդրահարույց է եւ չի կարելի նման բան անել։ Դա սկսել է Մարությանի ժամանակահատվածից շարունակվել, Հրաչյա Սարգսյանի ժամանակահատվածում շարունակվել, նաեւ հիմա տրվում են շինթույլտվություններ, որոնք տվյալ հատվածի ենթակառուցվածքի թողունակությունը պարզապես հաշվի չեն առնում, կամ հաշվի են առնում 1 կամ 2 բաղադրիչով։ Դրա լուծումը քաղաքի մաստեր պլանի ներդրումն է, որը կկապի այն քաղաքապետի ձեռքը, որը կփորձի այդպես հատվածային թույլտվություններ տալ։ Կետային շինարարությունը պետք է արգելվի, բայց բոլոր քաղաքապետերը Երևանի, անխտիր բոլորը, սա պահել են որպես քաղաքական լծակ, որպեսի կարողանան այս կամ այն միջոցներով մեկին ավել արտոնություն տալ, մեկին պակաս եւ դրանով լուծել տարբեր խնդիրներ, քաղաքային կամ քաղաքական, բայց դա չի եղել օբյեկտիվ եւ համահավասար հիմունքներով։ Նույնն էլ հիմա, երբ մենք խոսում ենք համատիրությունների մասին, գիտեք ինչու որևէ իշխանություն չի հրաժարվել համատիրությունների խնդիրը վերջնականապես լուծելուց, որովհետեւ օգտվել են այս կամ այն կերպ համատիրությունների կատարած աշխատանքից։ Եթե մենք ուզում ենք ունենալ այնպիսի քաղաքային եւ քաղաքական միջավայր, որտեղ
այս լծակները հայտնի արտահայտության վարչական ռեսուրսները այդպես չկիրառվեն, ապա պետք է քաղաքապետին սահմանափակենք այս հնարավորություններից օգտվելուց և սահմանենք խաղի այնպիսի կանոններ, որոնք թույլ չեն տա այդ ռեսուրսները չարաշահել։ Եվ վերջում, հա, շատ կարճ էսպես, Նեմեսիսի արձանի տեղադրումը ձեր սրտով էր թե ոչ։ Ես որպես քաղաքացի Երևանից ես առաջին իսկ օրվանից ներգրաված եմ եղել դրա քննարկումներում, ավականուն իստերի քվեարկությանը կողմ եմ քվեարկել այն պահից անգամ, երբ երկրի ղեկավարությունը տարբեր պաշտոնյաներ հայտարարում էին, որ ժամանակավրեպ էր կամ վերապահումներ էին դրան ներկայացնում, ես հրապարակային ասել եմ, որ դա ճիշտ որոշում էր, դա քաղաքի քաղաքային իշխանությունների որոշումն էր, և Թուրքիան և Ադրբեջանը դա փորձեցին օգտագործել իրենց արտաքին քաղաքական խնդիրները լուծելու համար, այսինքն դա ընդամենը ժողովրդական բառով ասած մահանա էր այս կամ այն դիվանագիտական նոտան հղելու համար։ Ես կարծում եմ, որ նման դեպքերում մենք պետք է առաջնային դասենք տեղական ինքնակառավարման մարմնի սուվերենությունը որոշում ներկայացնելու, որովհետև դա բացառապես քաղաքային իշխանությունների լիազորություն էր, և անկախ նրանից, որ իշխանական ուժը դա արեց, ոչ իշխանական ուժը դա արեց, դա թիմի որոշումն էր, որը պետք է հարգվի։ Շնորհակալ եմ։ Ձեզ ևս։ Կհանդիպենք։